Բարյաչողուն ձեզի, անունս ումբերթը, ուզում եմ ասեմ աղբեր, որդ եմ էր վարճապետին տենամ աղբեր, սնց ընգնել եմ չոքերիս վրա ու իրա ոտները պաչեմ աղբեր ճան, հա պաչեմ, որովհետև ես իրան պաշտում եմ աղբեր ճան, որովհետև ես հպարտ քաղաքացի եմ, ընկեր ջան, էդի նույն բանն է, ոնց որ խաչքարը պաչես արա, նույն սրբությունն է, ընկեր ջան, նույն ադապներն է, աղբեր ճան, այն օրը կնիկը սենց անում, բա ումբերթ, ես քո կնիկն եմ, բա քիչ ես ուզում իմ ոտները պաչես, տաբնի մարա կնոջս ոտերը մսաղացի մեջ աղացի, արա ասում եմ լսի այ հասարակ մահկանացու, արա դու ու՞մ ես արա ուզում ես տալիս առնում ես արա, էնի ուր դուր արա, դու ի՞նչ ես արա, կնի կարմա չես այ նիկտո արա, ոչ ես լղոզեցի պատերին արա, ի կամ էլ ես բաներ արես մտավորականները, էնորը մեկը սենց անում, ումբերթ դուք ժեխ եք, ասիմ ժեխը դու ես այ հայվանարա, այ արդյունաբերական վիժված կարա, հեսա ոտը որըցըտ կպոկեմ այ մտավորականարա, թկի մերեսին հելա գնացի արա, որովհետև նույն վարճապետը եթե մտավ իմ օջախ չէ, ու խոսքի ասեց ումբերթ, կնոջդ վերցնում եմ երկու օրով մոտս, կտամ աղբեր ջան, կնոջս կտամ աղբեր ջան, որովհետև ես գիտեմ, որ վարճապետը իրան ուզում է ճիշտ ուղու վրա կանգնեցնի աղբեր ջան, հա բա ոնց ընկեր ջան, պաշտենք մեր մեծերին արա, պաշտենք արա մեր մեծություններին արա, հորս արև, աջարակցեք արա, թե չես ես կտամ կլղոզեմ սաղիտ արա, հորը, ի, չհասկացան կարա, ի,